Ողջույն սիրելիներս, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 13-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Հարգելի խոյեր, օրվա ընթացքում փորձեք շատ ինքնավստահ չլինել ձեր գործընկերների հետ հանդիպման ժամանակ և նաև խոսելիս, քանի որ կարող են իրանք պարզապես հեռանալ ձեզանից։ Աշխատեք այն տեղեկատվությունը, որը որ ուզում եք իրենց փոխանցեք, ավելի հանգիստ վերաբերվեք, հա, հանգիստ խոսեք։ Այդ ամենը նաև ձեզ կօգնի ձեր կարիերայում բարելավելու համար, ընտանեկան կյանքը և նաև հարաբերությունները։ Երջանիկ երանգը դա շագանակագույնն է, իսկ բարենպաստ ժամանակը դա 10-15-ից մինչև 11-15 րոպե։ Խոյ տղամարդկանց համար բարենպաստ օրը ցանկացած գործի համար, ամեն ուրեք հաջողություն կլինի ձեզ համար։ Անձնական կյանքում ձեր ամեն ինչ նորմալ է, չնայած մի փոքր ռոմանտիկ կյանքը պակասում է, հա, պահերը քիչ են ռոմանտիկ։ Աշխատանքային ընդմիջման ժամանակ հաճելի անակնկալ մատուցեք ձեր զուգընկերոջը։ Խոյ կանանց միայն կարող եմ խորհուրդալ, եթե զգաք, որ հոգնած եք, ապա ոչ մի աշխատանքով մի զբաղվեք, քանի որ կարող եք որևէ սխալներ թույլ տալ։ Սիրային հարցերում, եթե անգամ 1 րոպե ժամանակ ունեք, ապա անպայման զանգարեք ձեր զուգընկերոջը և քնքուշ խոսքեր ասեք։ Որոշ խոյեր շատ հիասթափություն և դավաճանություն են տեսել, դրա համար հիմա մի տեսակ վստահություն չունեք, չեք կարողանում ձեր սիրտ թողել նոր սեր։ Կարիերայի հետ կապված կարող են ձեզ օգնել նաև ձեր շրջապատող մարդիկ, ձեր գործընկերները, որպեսզի դուք հասնեք ձեր ցանկացած նպատակին։ Եվ եթե կզգաք, որ ֆինանսական որևիցե խնդիրներ են առաջանում, ապա անպայման կանխեք դա, քանի որ կարող է դա երկար ձգվել, դրա համար հենց այդ օրը փորձեք կանխել ամեն ինչ։ Եվ իհարկե հետևեք ձեր ծախսերին։ Առողջության հետ կապված ոչ մի ամեն ինչ նորմալ է, ոչ մի խնդիր չկա։ Այսօր անգամ կզգաք, եթե ձեր մաշկի վրա որևէ մուգ կետեր էին առաջացել, դա էլ կզգաք, որ վերացել են։ Հարգելի ցուլեր, եկել է ժամանակը, երբ ցանկանում եք փոխել ոչ միայն ձեր աշխատանքի վայրը, այլ նաև ձեր ամբողջ գործունեության տեսակը։ Շատ շուտով նոր առաջարկ կստանաք։ Հնարավոր են ինչ-որ մի բան ուշացումներ լինեն, ավելի դանդաղ կատարվի ձեզ մոտ, բայց մի անհանգստացեք։ Փորձեք որոշ ժամանակ հրաժարվել ավելորդ ծախսերից։ Օրը շատ հարմար է, որպեսզի պլանավորեք և գծեք, թե ձեր ապագայի վերաբերյալ ձեր ցանկացած նպատակների տեսակը, նաև գրեք, ինչ եք ուզում ունենաք ձեզ ապագայի համար։ Դրական էներգիա գրավելու համար կարող եք գրել սպիտակ երանգը կամ որևիցե մի բան։ Եվ բարեհաջող ժամանակն է, դա ժամը առավոտյան 10-ից մինչև 11-ը։ Տղամարդկանց համար մի փոքր կարող է այսօր այնպես չընթանա և չստանաք այն, ինչ որ սպասում եք։ Դա կարելի ասել, թող ծառայի դա որպես դաս, և որ ապագայում արդեն ավելի ուշադի լինեք ամեն մի մանրուքների նկատմամբ, որպեսզի կարողանաք շտկեք ամեն ինչ, նույնիսկ ամենավերջին պահին։ Կանանց համար, ովքեր որ ունեն անձնական խնդիրներ տանը իրենց զուգընկերոջ հետ կամ սիրելիի հետ, ապա դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր աշխատանքի վրա, շատ դժվար կլինի կենտրոնանալ աշխատանքի վրա։ Ավելի լավ է ներողություն խնդրեք ձեր զուգընկերոջից և նաև գործընկերներից, եթե նման խնդիր կա, որպեսզի այդ լարվածությունը անցնի աշխատանքի վայրում, դա եթե իհարկե դուք եք մեղավոր։ Անձնական հարցերում, ովքեր որ միայնակ են, ապա կենտրոնացեք ձեր որակները զարգացնելու վրա և դրանից հետո արդեն ձեզ կնկատեն, զգաք ոմանց հիացմունքը, բայց միայն ձեզ հետևելուց հետո։ Իսկ մնացած ցուլերի համար կարող եմ ասել, ամեն ինչ նորմալ է, ձեր սիրային կյանքը ձեզ շատ դուր է գալիս և հաճույք է պատճառում, բայց որոշ ժամանակ անց հնարավոր է, որ նա ձեզ խանգարի ձեր աշխատանքի հետ կապված և ձեր կյանքի հետ կապված։ Ոմանք կարող են ընտրություն կատարել աշխատանքի կամ սիրելիի միջև, ոչ թե ամուսնու կնոջ, այլ պարզապես դեռ ում հետ որ շփվում եք։ Եվ կսկսեք մտածել, սա սեր է, թե պարզապես կիրք։ Ովքեր որ աշխատանքի էին փնտրում, հնարավոր է լավ առաջարկ ստանաք և կարող է այնպիսի տեղից առաջարկեմ, որտեղ որ դուք փնտրում եք, ինչ աշխատանք որ դուք ցանկանում եք։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա հաջողություն կունենաք, նոր հետաքրքիր առաջարկներ կստանաք, որից որ անհնարին է հրաժարվել, դա նաև կախված կլինի նյութական բարեկեցությունից, դե ցուլերն է սիրում են նման բաներ։ Ոմանք ֆինանսական նոր աղբյուր կգտնեն իրենց համար, նոր աշխատանք նաև, նոր բիզնեսի որևիցե ճյուղ։ Թույլ մի տվեք, որ դժվարությունները վախեցնեն ձեզ։
Եվ ինչպես որ արդեն նշեցի, ֆինանսապես, հա, ֆինանսները մի քիչ այդքան շատ մի ծախսեք գումար իհարկե։ Իսկ առողջության մասին կարողam ասել հիանալի առողջություն ունեք, հիանալի տեսք կունենաք։ Հարգելի երկվորյակներ, այսօր չկան խնդիրներ, որոնք չկարողանաք լուծեք։ Տղամարդիկ կլինեն շատ էներգիայով լի, իսկ կանանց միայն պետք է մի փոքր զգուշ լինեն ֆինանսական գործարքներ կնքելիս, նաև խոշոր գումարների հետ աշխատելու ժամանակ։ Եվ խուսափեք մարդաշատ վայրեր այցելելուց։ Հատուկ ժամանակ եւ երանգ չկա ձեզ համար, կարող եք գրել ինչ որ ցանկանում եք եւ որ ժամին ցանկանում եք, ինչ կարող եք արեք։ Եթե տղամարդիկ ցանկանում էին այսօր մեքենա գնել կամ ընդհանրապես ձեր ծրագրում կար մեքենա գնել, ապա այսօր կարող եք գնել նաեւ անշարժ գույք։ Հնարավոր է, որ շատ շահավետ արժեքով, հա, ձեզ համար շատ շահավետ լինի եւ հաջողակ։ Եվ արժեքի առումով եւ տեսքի։ Եղեք համբերատար եւ ոչ ոքի հետ մի կիսեք ձեր նոր ծրագրերը եւ գաղափարները։ Իսկ կանանց համար այսօր ձեր հմայքը եւ լավատեսությունը բոլորին հիացնի։ Աշխատանքի մեջ շատ հիանալի կլինեք, շատ լավ կաշխատեք նաեւ թիմով ձեր գործընկերների հետ։ Եվ իհարկե որոշումները կայացրեք միայն երկար եւ ուշադիր մտածելուց հետո։ Անձնական հարցերում ոմանք կարող են նոր ճանաչություններ ունենալ, նոր պատահական չսպասված ժամադրության գնաք եւ դա հետագայում արդեն կսկսի աճել այդ հարաբերությունները։ Նաեւ ովքեր որ շփվում են սոցցանցերով, դուք էլի կարող եք հանդիպել եւ ավելի իրականում տեսնել իրար։ Ճանաչությունը եւ շփումը լինի իրական։ Եթե վաղուց արդեն շփվում եք, թողեք ձեր բոլոր կասկածները եւ արդեն առաջարկեք, որպեսզի հանդիպեք իրար։ Որոշ երկվորյակները այսօր կարող են փոխել իրենց աշխատանքը եւ անցնել պետական ոլորտում աշխատանքի։ Դա ձեզ համար իդեալական կլինի։ Հիանալի փոփոխություն է ձեզ համար։ Դա այնպիսի առաջարկ կլինի, որ չեք կարողանա մերժել։ Եվ իհարկե կունենաք բավականին շատ եկամուտներ այդ օրը եւ անսպասելի։ Նա կարող է լինել նաեւ ժառանգության տեսքով, ոմանց կարող են ապահովագրական վճարումները, հա, վճարել։ Նաև եթե ցանկանում եք խոշոր գնումներ կատարել, ապա կարող եք։ Չնայած մի քանի օր էլ համբերեք, թող Մերկուրին ուղիղ ընթացք լինի։ Եվ եթե երկար ժամանակ է արդեն հիվանդ էիք, ապա հիմա արդեն քիչ-քիչ կապակիմեք։ Եվ եթե վեճեր կային ձեր ընտանիքում կամ ինչ-որ մեկի հետ էիք վիճած, ապա վիճված, ապա ամեն ինչ կհարթվի։ Առողջականը հիանալի է, եթե մաշկի հետ կապված խնդիրներ կային, ապա այդ ամենը կանցնի ձեզ մոտից։ Հարգելի խեցգետիններ, եթե դուք սիրում եք ամեն ինչ ապացուցել բոլորին եւ խորհուրդներ տալ, այսօր փորձեք դա չանել։ Ազատվեք այդ սովորությունից։ Դրանով կարող եք նյարդայնացնել շատերին եւ կոնֆլիկտի մեջ ընկնեք։ Սիրո հարցերում ձեր բախտը կբերի այսօր բարենպաստ օր է այդ առումով։ Ոմանք կարող է տանը ընթրիք ունեն, հա, այդպես հավաքույտ կազմակերպեք կամ որևից ձեր հարազատներով հավաքվեք եւ ընթրեք բոլորդ միասին, նաեւ կարող է հենց առիթ է ծնունդ եւ այլն։ Այսօրվա ձեր հաջողակ ժամերը դա 18:00-ից մինչեւ 20:00-ն են եւ երանգը կապույտը։ Տղամարդկանց համար կարող եմ ասել, որ փնտրեք նոր աշխատանք, եթե զգում եք ձեզ կոտրված, եթե զգում եք, որ ձեզ մոտ ինչ-որ մի բան չի ստացվում, նյութական, հա, ֆինանսական բավարարվածություն չկա, փոխեք ձեր աշխատանքը, ավելի լավ կլինի։ Ինչպես որ ասում են, բախտը կբերի, բախտը իր ոտով կգա ձեր մոտ եւ շատ լավ առաջարկ կստանաք։ Ոչ մի րոպե մի մտածեք, անպայման համաձայնվեք, թե չէ բաց կթողնակ ձեր հնարավորությունը։ Իսկ կանայք, միայն մի լարվեք այսօր, թե ֆիզիկապես, թե էմոցիոնալ, պահպանեք ավելի շատ հանգստություն։ Եթե հարկավոր է, թեկուզ որոշ ժամանակ մնացեք միայնակ, ինչ որ հոբիով զբաղվեք, գիրք կարդացեք կամ նաև մաքուրոթում զբոսնեք, քայլեք, դա ձեզ օգտակար կլինի։ Անձնական կյանքում, եթե ունեցել եք որևիցե խնդիրներ, վեճեր, ապա հիմա արդեն այդ օրը մի փոքր կհանգստանա դա։ Առհասարակ ովքեր որ ընտանիք ունեն, ձեր ուշադրության կարիքն ունեն ձեր ընտանիքը։ Եվ եթե կոնֆլիկտներ են լինում, երեխաներին մի մտցրեք այդ կոնֆլիկտների մեջ։ Մտածեք, թե ինչպես վերականգնեք ձեր մտերմությունը, այնպես ինչպես որ կար, եւ ամեն ինչ լուծեք խաղաղ ճանապարհով, խոսելով եւ հասկանալով իրար։ Ոմանք կստանան իրենց կատարած աշխատանքի գումարները, այսօր ձեզ կվերադարձնեն կամ միգուցե վճարեն կամ աշխատավարձ ստանաք։
Ոմանք էլ կարող են անցնել նոր աշխատանքի այդ օրը կամ նոր եք մտել դեռ նոր աշխատանքի ձեզ համար։ Եվ հիանալի է, դա ձեզ դուր կգա։ Գնեք այնպիսի մի բան, որի վրա շատ երկար ժամանակ եւ ոնց որ ձեր աչքը դրել էիք դրա վրա, որ ուզում էիք, բայց արժեքը բարձրեր։ Ձեզ այսօր հնարավորություն կտրվի դա գնելու համար։ Ոմանք էլ կարող են գումար ծախսել էլեկտրոնային ապրանքների վրա, տեխնիկա կամ եւ այլն, թեկուզ հեռախոս։ Առողջության հետ կապված խնդիրներ չեմ տեսնում, այնինչ որ կար, կզգաք, որ ամեն ինչ անցնում է ձեզ մոտ, ամեն ինչ կբարելավի։ Հարգելի առյուծներ, այսօր մի փոքր դժվար, բայց կարևոր օր է ձեզ համար։ Աշխատեք խուսափել բոլոր տեսակի կոնֆլիկտներից, շատ հեշտությամբ կարող եք փչացնել թե հարաբերությունները ձեր սիրելիների հետ, թե ձեր գործընկերների հետ։ Մի շեղվեք մանրուքների վրա և մի սկսեք նոր կարևոր նախագիծ։ Զբաղվեք միայն այն գործերով, որոնք որ մնացել են, հա, ընթացիկ գործերով։ Կարող եք գրել ձեզ վրա որևիցե սև իր, հաջողություն և բարգավաճում գրավելու համար։ Եվ իհարկե հաջողակ ժամանակն է կարևոր գործերը անելու համար, ժամը 14:15-ից մինչև 13:50 րոպեն։ Արյուս տղամարդկանց կարող եմ միայն ասել, որ եթե վստահությունը պակասում է ձեր սեփական կարողությունների նկատմամբ, որ ինչ-որ մի բան չեք կարող հասցնել եւ այլն, կամ չեք կարող անել կամ հաջողության հասնել ձեր աշխատավայրում, ապա ուղղեք հենց այսօր ձեր իսկ սխալները ձեր հանդեպ, ինչպես որ ասում են, վստահություն ձեռք բերեք եւ վստահեք ինքներդ ձեզ, որպեսզի առաջ գնաք։ Եվ ավելի շատ ժամանակ անցկացրեք ձեր ընտանիքի հետ միասին, սեղանի շուրջ։ Իսկ կանանց այսօր սպասվում է իրենց գործընկերների կողմից ուղված նախանձ և հնարավոր են մի փոքր զրպարտություններ և նաև խաբեություններ։ Դուք պետք է շատ զգույշ լինեք ձեր կոլեգաներից, ինչ-որ մեկը հատուկ այնպես կանի, որ դուք կանգնեք ձեր տնօրինության առջև, զգույշ եղեք։ Միայն հիշեք, որ ինչ էլ որ պատահի, ճշմարտությունը ձեր կողմն է, այնպես որ հանգիստ գնացեք առաջ։ Անձնական հարցում, եթե ինչ-որ մի խնդիր ունեք և գնացեք, խոսեք ձեր զուգընկերոջ հետ, կիսվեք, միգուցե իր կարծիքն էլ պետք լսել, ընդունել։ Ովքեր որ այսօր ծանոթանան հակառակ սեռի հետ, դա կարող է վերածվել սիրո։ Եվ ապագայում արդեն ձեզ սպասվում է ամուր սեր, ամուր կապ միասին, ռոմանտիկ իհարկե, լի սիրով։ Եթե որոշել եք լեքել ձեր այս աշխատավայրը, ապա այնպես լեքեք, որ կապը չկտրվի, մի խզեք ձեր հարաբերությունները։ Եվ նաև դուրս գալուց էլ ճիշտ ընտրեք ձեր խոսքերը ձեր տնօրենին ասելու համար։ Նաև կարող եք փոխել ձեր զգեստապահարանը, մի փոքր գումար ծախսել վերանորոգման վրա, ինչ-որ նոր զարդեր գնեք ձեզ համար։ Ֆինանսական առումով խնդիրներ չեմ տեսնում, միայն մի փոքր մի կողմ դրեք, խնայեք, հետո մնացածը արդեն կարող եք ծախսել։ Առողջության հետ կապված խնդիրներ չեմ տեսնում, միայն եթե ձեր մաշկի վրա ինչ-որ բծեր կային և կամ որևիցե ինչ-որ գոյացություն, ապա դա կզգաք, որ ինքն իրան մաքրվում է։ Հարգելի կույսեր, այսօր մի փոքր կարող է տատանվել ձեր տրամադրությունը, և եթե զգում եք, որ առողջության հետ կապված որևիցե խնդիրներ կան, ապա անպայման այցելեք բժշկի և ընդհանուր ստուգում անցեք։ Որվա ընթացքում զբաղվեք այն գործերով, որը որ ձեզ դուր է գալիս։ Մի քիչ քայլեք, դուրս եկեք մաքուր օդ, նաև կարող եք այցելել եկեղեցի։ Այսօր խուսափեք կարմիր երանգը կրելուց, մնացած երանգները կարող եք կրել։ Եվ առավոտյան ժամը 10-ից մինչև 11-ը կարող եք, հա, ձեզ համար բանի նպաստ է, կարող եք ցանկացած խնդիր լուծել հենց այդ ժամին։ Տղամարդիկ կարող են հեղինակությունը բարձրացնել իրենց աշխատանքի շնորհիվ, աշխատանքում հարգված կլինեք և նաև կպարգևատրվեք։ Եվ ձեր արարքը մնացած աշխատողների մոտ կարող են ոնց օրինակ բերել։ Եվ այսօր փորձեք մարդկանց չմերժել, կարող է մերժումը մի փոքր վիրավորանքի տեսքով լինել և մարդիկ կարող են նեղանալ ձեզանից և ձեր մասին վատ բաներ սկսեն խոսել։ Իսկ կանայք այսօր օրը կանցկացնեն հարևանների հետ, ընկերների հետ, ընտանիքի հետ, այդպես խոսակցություններ, երուզեր, այստեղ սուրճ, այնտեղ սուրճ, այդպես կանցնի ձեր օրը։ Միայն զսպեք ձեզ, չնայած որ մի փոքր կհոգնեք, բացի դա էլ, մի խոսեք ձեր ենթադրություններով,
Եվ ինչ որ մի տեղից լսած բաներով, որովհետև կարող է տհաճ իրավիճակում հայտնվեք եւ այդ ամեն ինչը կարող է տանել դեպի կոնֆլիկտ։ Հարգելի կույսեր, այս ինչ մեծ սեր է ձեզ սպասվում։ Հենց առավոտյան ուշադրություն դարձրեք։ Միգուցե 1 օր, 2 օր այս այն կողմ լինի, չնայած որ ինձ հետ հենց այսօր էլ եղավ այն ինչ որ ասել էի։ Ձեզ շատ մեծ սեր է սպասվում, շատ լավ ծանոթություն, այնպես որ ձեր կյանքը, ինչպես որ ասում են, կշրջվի 360 աստիճանով։ Իսկ ովքեր որ արդեն իսկ հարաբերությունների մեջ է, ապա ձեր զուգընկերը կասի ձեզ, թե կամ նշանակության մասին կասի, թե դուք որքան իր համար ինչ նշանակություն ունեք, նաև հենց սեր կխոստովանի ձեզ։ Եվ մեկ շատ կարևոր խորհուրդ. Նախ ձեր կյանքը կփայլի նոր գույներով, բայց պետք է անպայման, եթե չեք ուզում կորցնել այդ զգացումը եւ այդ տվյալ մարդուն, ապա երբեք չպետք է փորձեք խաբել իրեն, անգամ մի փոքր մանրուկներում։ Ովքեր աշխատանք էին փնտրում, այսօր հնարավորություն կունենաք աշխատանք գտնելու։ Իսկ ովքեր որ բիզնես ունեն, ապա շատ մեծ շահույթներ կարող եք ունենալ։ Ձեր բիզնեսը արդեն կսկսի լավ շահույթներ բերել։ Դուք ինքներդ էլ կանգնի առեք եւ անընդհատ շարունակեք ձեր բիզնեսի զարգացումը։ Իսկ ովքեր որ նոր աշխատանքի կտեղավորվեն, հնարավոր է որ դա շատ հեռու լինի ձեր տնից, որտեղ որ դուք ապրում եք։ Բայց ասեմ, որ դա ձեզ համար հիանալի աշխատանք կլինի ապագայում։ Նաև մի մոռացեք ձեր ընտանիքի մասին, ձեր մտերիմների, խնդիրների մասին նույնպես։ Նրանք ձեր աջակցության եւ սիրո կարիքն ունեն։ Ժամանակ հատկացրեք նաեւ իրենց։ Առողջության հետ կապված խուսափեք արևի ուղիղ ճառագայթներից։ Եվ մի կերեք այնպիսի մթերքներ, որոնք որ կարող են ձեր մաշկի վրա ցան առաջացնել, մաշկային խնդիրներ առաջացնել։ Հարգելի կշերտներ, դուք շատ եք սիրում աշխատել։ Եվ այսօր այնքան էներգիա կունենաք աշխատելու համար, որ բոլորը կզարմանան։ Շարունակեք հենց այդպես, շարունակեք եւ դուք շատ առաջ կգնաք։ Օրվա երկրորդ կես շատերը կցանկանան ստեղծագործել, զբաղվել ստեղծագործությամբ։ Ովքեր որ երեխաներ ունեն, շատ եղեք ձեր երեխաների հետ այսօր։ Ձեր օրվա հաջողակ ժամը 15:00-ից մինչև 16:00-ը եւ բաց կապույտը օրվա ձեր լավագույն գույնն է։ Տղամարդկանց համար այսօր հիանալի կանցնի ցանկացած գործարք, ցանկացած կարևոր գործ եւ որևիցե հրատապ խոսակցություններ։ Դուք կհասնեք ձեր ուզածին, գլխավորը լավ վերաբերմունքն է եւ վստահությունը, ոնց որ ձեր ձայնից շատ բան է կախված։ Ձայնի տոնից, խոսելուց, որ դուք վստահ եք խոսում։ Օրը շատ բարենպաստ է նաև ռոմանտիկ հարաբերություններ սկսելու համար։ Կարող է ծանոթանաք կամ շարունակեք ձեր շփում այնպիսի մարդու հետ, ում որ վաղուց էիք ճանաչում։ Իսկ կանայք այսօր բավականին էներգիա կունենան, որպիսի անեն այն ինչ, որ իրենց հարկավոր է, անեք բոլոր ծրագրերը, ինչ որ դուք ուզում եք։ Կեսօրից հետո արդեն կարող եք ինչ-որ մի հանդիպում ունենալ, որին ընդհանրապես չեք սպասում, բայց դա ձեզ շատ կուրախացնի։ Ընդհանուր առմամբ օրը շատ հաջողակ է ձեզ համար, նաև կարող եք փորձել վիճակախաղի տոմս գնել, շահելու հավանականությունը մեծ է։ Ովքեր որ միայնակ են, այսօր կարող է հանդիպեք այնպիսի մեկին, որին շատ կսիրեք։ Իսկ ոմանք էլ նվեր կստանան իրենց սիրելի կողմից։ Ովքեր որ միայնակ են, այդ որ ձեր կյանքը գա որևիցե մեկը, դա ճակատագիրն է ձեզ, հա, ծանոթացնելու։ Եվ այնքան ուժեղ կլինեն ձեր զգացմունքները, որ չեք կարողանա ապրել առանց միմյանց։ Եվ այդ հարաբերությունները շատ շուտով կվերածվեն ամուսնության։ Եվ դա կլինի շատ ամուր միություն։ Ոմանք կարող են փոխել իրենց աշխատանքը կամ նաև տեղափոխվեք մեկ այլ գրասենյակ։ Նաև եթե աշխատում եք տանից, հա, ինքնազբաղված եք, ապա հնարավոր է, որ ցանկանաք ձեր գործունեությունը տեղափոխել որևիցե գրասենյակ։ Եվ հնարավորություն կունենաք բարելավելու ձեր ֆինանսական վիճակը։ Մոլորակների դիրքը այնպիսին են ձեզ համար, որ իրենք ձեզ կտանեն դեպի հաջողության։ Ամեն ձեր ցանկացած պլան, որ դուք կգծեք ձեր առջև, դա կտանի դեպի հաջողության։ Եվ ովքեր որ արդեն իսկ սկսել էին որևիցե գործունեություն, մոտակա ժամանակներս արդեն կստանաք ոնց որ ձեր առաջին եկամուտը։ Մի կանգնեք, զարգացեք եւ հաջողության կհասնեք։ Առողջության հետ կապված շատ կարևոր բաներ չկան, միայն արևի տակ քիչ մնացեք եւ եթե հանկարծ ձեր մաշկի վրա ինչ-որ մի խնդիր կառաջանա, ապա անպայման դիմեք մասնագետի։ Հարգելի կարիչներ, պրոֆեսիոնալ առումով շատ հաջողակ օր է ձեզ համար։
դուք կստանաք ճանաչում, կհասնեք ճանաչման և հնարավորություն կստանաք բարձրանալ վեր, կունենաք շատ հաջող բանակցություններ։ Եվ դա ձեզ հնարավորություն կտա կյանքի կոչել ձեր բոլոր նախագծերը, ինչին որ երկար էիք պատրաստվում։ Մի լսեք ոչ ոքի խորհուրդները օրվա ընթացքում, եթե ձեզ կփորձեն շեղել այդ գործից։ Իսկ եթե կզգաք, որ հոգնած եք, գերհոգնած եք և չեք կարողանում կենտրոնանալ ճիշտ որոշումներ կայացնելու վրա, ապա տեղափոխեք օրը, հա, հետաձգեք վաղվան։ Ձեզ համար ամենաբարենպաստ ժամը դա 18:00-ից մինչև 19:00-ն է և գույնը վարդագույնը։ Տղամարդիկ, այսօր ամեն ինչ կհասցնեն ավարտի, այն ինչ գործ որ անում էիք, այսօր կվերջացնեք։ Բայց շատ ուրախալի արեք ձեր գործը, որովհետև կարող եք սխալվել, այն ինչ որ չմտածված բաներ անել, և հետո արդեն նորից կրկնեք դա։ Իսկ կանայք, շատ ժամանակ անցկացրեք, ձեր հատկացրեք ձեզ, եթե ցանկանում եք դիետա պահել, ապա արդեն ժամանակն է կարող եք պահել։ Բայց չի կարելի սովամահ լինել։ Հա, դիետան դա նշանակում է առողջ սնունդ, ոչ թե չուտել։ Պահպանեք ձեր հանգիստ ռեժիմը, հանգիստ քունը ամենակարևորը։ Կարող եք գնալ մարզասրահ, լողավազան, դիմել կոսմետոլոգի, փոխեք ձեր մազերը, գույնը։ Այսօր մի տեսակ հետաքրքիր էներգիա կունենաք սեքսուալ, և անհնարին է դա թաքցնել, շատերը կնկատեն դա։ Բայց եթե ամուսնացած եք, այդ էներգիան կարող է բերել խանդի։ Դե արդեն հարաբերություն եմ կարող մի փոքր թյուրիմացություններ առաջանալ, որն էլ կարող են սառեցնել։ Դրա համար, եթե ունեք ամուսին, որևիցե ընկեր, կանանց է վերաբերությունը, տղամարդկանց է կարող ասել, ապա կարող տանից դուրս չգալ։ Ովքեր որ աշխատում են և հենց այդ աշխատանքը ձեզ այդքան էլ դուրս չի գալիս, կամ այնպիսի մի ընկերությունում, կազմակերպությունում եք աշխատում և մտածում եք անգամ տեղափոխվել մեկ այլ աշխատանքի, և պայտակ հանկարծ կտեսնեք, որտեղ որ աշխատում եք, ձեզ բոնուսներ են տալի, միգուցե ինչ-որ խոսակցության մեջ եք ասել և դուք լավ մասնագետեք, չեն ուզում ձեզ կորցնել։ Կարող եք շատ հանկարծակի անակնկալ գումարներ ստանալ, որ կարծես թե դուք սպասում եք, բայց այն գումարը չի, որ դուք սպասում եք, սա մեկ այլ գումար է։ Դա կարող է ձեզ ուղարկեն ձեր հեռավոր հարազատները, նաև հնարավոր է վիճակախաղում շահում, և նաև տոկոսներ գան ինչ-որ մի տեղից։ Ամենակարևորը այդ գումարները կարող եք աշխատեցնել հենց ձեզ համար և ներդնեք ապագայում ավելի, դա ձեզ ավելի մեծ շահույթ կբերի։ Առողջության հետ կապված ոչ մի կերպ ինքնաբուժությամբ մի զբաղվեք, եթե կտեսնեք ձեզ մոտ ինչ-որ մի խնդիր, ապա անպայման այցելեք բժշկի։ Շատ խորը և շատ կարևոր լուրջ խնդիրներ չկան առողջության համար։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ նախանձողները շատ են, իս անգամ քարտերով եմ տեսնում ձեր նախանձողներին, փորձեք իրենց ոչինչ չպատմել, ոչ ոքի, պահեք ձեր մեջ ամեն ինչը։ Եվ եթե հանկարծ դիմացինի կողմից ինչ-որ մի բան, ինչ-որ մի խոսակցություններ կարող են լինել, դատապարտել կամ չգիտեմ այնտեղ ինչ-որ խոսակցություններ լինել, հա, ինչ-որ հարցակումներ նաև, դուք մի խոսացեք, լռեք, դուք գիտեք, թե ինչ եք ուզում ձեր կյանքից և ինչ եք ուզում հասնեք։ Ձեր հաջողակ գույնը դա մանուշակագույնն է, և իհարկե բարենպաստ ժամը դա 14:30-ից մինչև 15:30-ը։ Տղամարդիկ, այսօր ամեն մի հարց շատ հեշտությամբ կլուծեք, ամեն խնդիր ցանկացած, և կբարձրանաք ձեր տնօրինության աչքին։ Ձեզ կարող են առաջարկել մոտ ժամանակներս ղեկավարի պաշտոն։ Մի մտածեք, միանգամից ընդունեք։ Ճիշտ է, ամեն ինչ կարող է նոր լինել ձեզ համար, բայց դուք շատ հեշտությամբ կարող եք սովորել և կհաղթարեք ձեզ վստահված բոլոր պարտավորվածությունները, պատասխանատվությունը։ Իսկ կանայք, ավելի լավ կլինի, որ ֆիզիկական ակտիվություն չցուցաբերեք ավելի շատ, նաև եթե սպորտով եք զբաղվում, այդ օրը դադարեք։ Ովքեր որ միայնակ են, այսօր ծանոթությունները այդքան էլ չի սպասվում, իսկ ովքեր որ ունեն արդեն հարաբերությունների մեջ են, ապա ձեր հարաբերություններում կտերի սեր և ներդաշնակություն։ Եվ ովքեր էլ, որ այդքան էլ հաջող չեր, հա, լարվածություն կա հարաբերություններում, ապա ամեն ինչ կանեք, որպեսզի հարաբերությունները լավացնեք։ Ինչ էլ որ լինի, փոխեք այդ էջը և անցեք նոր էջով, ձեր կյանքի նոր էջով։ Իմացեք, որ ձեր սիրելին պատրաստ է ևս մեկ հնարավորություն տալ ձեր հարաբերություններին։
Մի սկսեք ոչ մի տեսակի սիրավեպ ձեր աշխատավայրում։ Դա այդքան էլ լավ գաղափար չէ, կարող է հիասթափվեք։ Մի խոսքով, ավելի լավ է այսօր ոչ ոքին հնարավորություն մի տվեք։ Այդ սիրավեպը հնարավոր է, որ հետագայում արդեն շատ մեծ անախորժություններ բերեն ձեր ապագա աշխատանքում։ Ֆինանսական առումով մի փոքր ուշադիր եղեք ձեր ծախսերին, շատ գումարներ մի ընդվատնեք։ Մի լսեք ոչ ոքի կարծիքները, ոչ ոքի խորհուրդները։ Եվ եթե հանկարծ բարդ իրավիճակում եք ֆինանսական առումով, ապա դիմեք ձեր հարազատներին, իրենք ձեզ կօգնեն։ Ովքեր չեն աշխատում, հնարավոր է, որ կանչեն ձեզ աշխատանքից, արդեն քանի օր է ես տեսնում եմ դա, հնարավոր է, որ շուտով արդեն այդ աշխատանքը կլինի ձեզ համար։ Այսօր մաշկի հետ կապված ցանկացած հարց, ցանկացած միջամտություն հակացուցված եմ։ Խուսափեք նման պահերից, նաև արևիտակ շատ մի մնացեք և շատ ջուր խմեք, նաև խուսափեք յուղոտ մթերքներից և շատ փոշոտ և կեղտոտ տարածքներից։ Հարգելի այդեղջյուրներ, բարենպաստ օր եմ հատկապես առևտրով զբաղվող այդեղջյուր տղամարդկանց համար։ Կարող եք հիանալի պայմանագիր կնքել, որը որ շատ զգալի շահույթ կբերի ձեզ։ Հարմար ժամանակ է գործողումների և բանակցությունների համար։ Իսկ կանանց համար միայն ուշադիր եղեք, խոշոր գնումներ մի կատարեք, նաև խոշոր գումարներ ոչ մի տեղ մի ներդրեք։ Եվ խուսափեք այն վայրերից, որտեղ որ շատ մարդիկ կան։ Ձեր հաջողակ ժամանակը դա առավոտյան ժամը 10-ից մինչև 11:30-ն է։ Եվ կարող եք կրել ձեր վրա կամ ոսկի, կամ ոսկեգույն ինչ-որ մի երանգ։ Տղամարդիկ պետք է խուսափեն իրենց նախկին թշնամիներից, քանի որ հնարավոր ինչ-որ մի բան կազմակերպեն ձեր դեմ և հայտնվեն հորիզոնում։ Եղեք համբերատար և զսպված։ Հնարավոր է, որ դուք ինքներդ եք մեղավոր այս կոնֆլիկտի մեջ, որովհետև ձգձգել եք, սա 5 կոնֆլիկտ կարող է լինել և դուք ձգել եք մինչև հիմա։ Դա մար կարող եք հանձնվել և փող զիջման գնալ ընդամենը։ Իսկ կանայք ավելի շատ կարող են զբաղվել առօրյա գործերով։ Որքան էլ որ ձեզ գայթակղիչ, այդպես գեղեցիկ կերպով գումար աշխատելու առաջարկ անեն, դուք հրաժարվեք, հետևանքները կարող են շատ վատ լինել։ Դա կարող է լինել կաշառքի տեսքով։ Դուք կարող եք կորցնել և ձեր վաստակած հեղինակությունը և վստահությունը ձեր տնօրինության առաջ։ Եվ զերծ մնացեք ավելորդ ծախսերից։ Անձնական հարցում մի փոքր կարող է անորոշ եք։ Դա ոնց որ գալի ասել, ամենամեծ խնդիրը դա հենց անորոշ լինելն է։ Հենց որ մի բան, ինչ-որ մի բանը, որ չգիտեք, ինստինկտյան արդեն իսկ ստրես է առաջացնում։ Համենայն դեպս երեկոյան պարս կլինի, ճիշտ էիք թե ոչ։ Ոմանք այսօր կարող են սիրահարվել։ Ձեր հարաբերություններում կլինեն շատ սեր, գիրք, ռոմանտիկա, և դրա երկարակեցությունը միայն կախված է ձեզանից, ձեր ցանկությունից և պահվածքից։ Ֆինանսական առումով մի վախեցեք, ռիսկի դիմեք, թեկուզ այն ինչից, որ դուք վախենում էիք, թեկուզ երազում էիք, որ իրականանար, ռիսկի դիմեք և դա կիրականանա։ Շատ ճանապարհներ են ձեր առջև բաց, միայն թե եթե ձեր կասկածներն ու վախերը ձեզ չմոլորեցնեն, դուք շատ բանի կհասնեք։ Բավականին շատ եկամուտներ կունենաք։ Առողջության տեսանկյունից, եթե ձեր մաշկը հատկապես յուղոտ է և գրգռված, ապա ձեր սննդակարգից այսօր հրաժարվեք, հանեք յուղոտ և անառողջ մթերքները, ավելի շատ ջուր խմեք և կերեք թարմ սնունդ։ Հարգելի ջրհոսներ, այսօր շրջապատված կլինեք տղամարդկանց ուշադրությամբ։ Ցույց տվեք ձեր բոլոր տաղանդները, հմայքը և խելքը։ Եվ ցանկացած պարագայում ձեր նպատակներին հասնելու համար խոչընդոտներ չեն լինի։ Տղամարդկանց կարող է իրենց պլանները հետաձգվեն, քանի որ կարող եք հանդիպել ձեր հին ընկերոջը և իր հետ ժամանակ անցկացնեք։ Առավոտյան ժամը 10-ից մինչև 11:30 ձեր համար բարենպաստ ժամանակն է։ Եվ իհարկե կարող եք կրել վարդագույնի մուկ վարդագույն, վարդագույններից ամենամուկը, դեն արդեն մոտավոր բորդոյի նման։ Որոշ տղամարդիկ այսօր կարող են գնալ ինչ-որ առիթի։ Կազմակերպեք ուղևորություն, գնացեք բնության գիրք, զվարճացեք մարդկանց հետ, ուրախացեք։ Դա ձեզ, այդ հանգիստը ձեզ հենց ուժ կտա, որպեսի հետագայում ավելի լավ աշխատեք։ Իսկ կանայք իրենց բացասական իրադարձությունների հիման վրա այն ինչ, որ ձեզ մոտ տհաչեցք էր թողել, ձեր կյանքում դա առաջացրել է ինչ-որ մի վախ, նոր բան սկսելու վախ։ Փորձեք եզրակացություններ անել, իրավիճակին նայեք մյուս կողմից։
Հնարավոր է, որ դուք շատ եք չափազանցնում և շատ արագ եք խուճապի մատնվում։ Մի կողմ թողեք կասկածները և համարձակորեն առաջ գնացեք։ Պետք է հասկանաք, որ անհնարին է առանց վայրեջքների և վերերքների ինչ-որ հաջողության հասնի մարդ։ Ոմանք իրենց ժամանակը տրամադրել են աշխատանքին և ժամանակ չունեք պարզապես սիրո համար։ Եթե ովքեր որ գնում են գործուղման, ապա հաջորդ գործուղման ժամանակ հնարավոր է նոր ծանոթություն նոր մարդու հետ։ Դուք չեք էլ զգա, թե այդ մարդը ինչպես մտավ ձեր կյանք։ Միայն պետք չի ամեն ինչը շատ վելուծել։ Գնաց ապրեք այնպես, ինչպես որ օրն է թելադրում։ Իսկ ամուսիններին այստեղ կինը կամ զույգերից որոշ մեկ ինչ-որ գաղափար ունի, ինչ-որ իդեաներ ունի, բայց մյուսը չի լսում և ուշադիր չի ձեր գաղափարներին, կամ դուք ուշադիր չեք իր գաղափարներին, եթե այդպես է, ապա լսեք իրեն։ Շատ լավ օր է ձեր ֆինանսական վիճակը բարելավելու համար։ Ձեր տնօրենը վստահում է ձեզ և կարող է շատ լավ գործարք առաջարկել համագործակցելու համար, մի մերժեք։ Միայն պետք է գնահատեք և հասկանաք ճիշտ պատասխանատվության ողջ չափը։ Եվ եթե կես ճանապարհին կանգ չառնեք, ապա դա ձեզ շատ լավ շահույթ կբերի, թեկուզ եթե դուք ունենաք ձեր սեփական գործունեությունը։ Ովքեր որ աշխատանք են փնտրում, հնարավոր է ձեզ օգնեն ձեր հարազատները, ձեր մտերիմ մարդիկ։ Հնարավոր է, որ դա ձեր երազած աշխատանքը չլինի, բայց այս պահին միայն դա է։ Առողջության հետ կապված փորձեք շատ ջուր խմել և կանոնավոր լվացվել։ Եվ շատ մի մնացեք արևի տակ։ Հարգելի ձկներ, այսօր շատ լավատեսությամբ և հավատով կլինեք ապագայի հանդեպ։ Բարենպաստ օր է ձեզ համար։ Օգնեք ձեր ընտանիքին, որպեսզի լուծեք խնդիրները, այն ամենը ինչ որ նրանց ճնշում էր։ Ձեր չմտածված գործողությունները կարող են վնասել ուրիշներին։ Ավելի զգույշ և բարի եղեք մարդկանց նկատմամբ։ Կարող եք ձեր վրա կրել կիտրոնի երանգ կամ ինչ-որ մի դետալ պահել ձեզ մոտ և իհարկե պլանավորեք ձեր կարևոր աշխատանքները մինչև ժամը 15-15 րոպեն։ Տղամարդիկ այսօր իրենց աշխատասիրության շնորհիվ շատ բաների կարող են հասնել։ Պարզապես փորձեք չստանձնել այնպիսի գործեր, որոնք չեք կարող անել։ Այլապես կարող եք կորցնել վստահությունը ձեր տնօրենի հետ, տնօրենի հանդեպ։ Շարունակեք անել այն, ինչը որ ձեզ մոտ շատ լավ է ստացվում։ Իսկ կանայք պետք է այսօր շատ լավ և երկար մտածեն իրենց որոշումների մասին։ Փորձեք թույլ չտալ, որ դրանք ազդեն ուրիշների հետ ձեր հարաբերությունների վրա։ Օրը անցկացրեք նաև ձեր ընտանիքի հետ, մի փոքր ավելի շատ ժամանակ տրամադրեք։ Սիրային հարցերում, եթե կզգաք, որ ձեր խոսակցությունը աննպատակ է, ոչ մի տեղ չի տանում, միայն ձեզ այն ժամանակ է խլում, ապա ավելի լավ է հրաժարվեք այդ խոսակցությունից։ Փոխեք մեկ այլ օր։ Այդ խոսակցությունների ժամանակ կարող եք կորցնել շատ ավելի կարևոր և թանկարժեք պահեր ձեր զուգընկերոջ ամուսնու կնոջ հետ անցկացնելու համար, քան այն, որ անիմաստ ժամանակ վատնեք։ Եվ նաև շատ ուշադիր եղեք, թե ում է կնտրում ձեզ որպես զուգընկեր այսօր, շատ կարևոր է դա ձեզ համար, ձեր հեղինակության համար և հասարակության մեջ ունեցած ձեր դիրքի շնորհիվ նաև։ Կարող է սխալվեք ձեր ընտրությամբ։ Ովքեր որ աշխատանք են փնտրում, ապա մի քանի տարբերակներ կունենաք, պետք է ընտրեք դրանցից որևիցե մեկը։ Եթե շատ խելացի ներդրում կատարեք, ապա լավ շահույթներ կունենաք դրանից։ Առողջության հետ կապված խնամեք ձեր մաշկը անպայման, այսօր շատ կարևոր է բոլորի համար իրենց մաշկը։ Խունավեցրեք, շատ ջուր խմեք և հեռու մնացեք արևի ուղիղ ճառագայթներից։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ